ավելի արագ, հարմար և հասանելի։ Vivaro Mobile, կայքի բոլոր հնարավորությունները քո բջջայինում։ Գիտեմ ովքեր են հետևել, բայց նախորդ ամիս կամ գուցե այս ամիս, երբ ես հանդես եի գալիս ազգային ժողովում որպես վարչապետի թեկնածու, և դա մի ժամանակաշրջան էր, երբ Հայաստանում պաշտոնական վիճակագրությամբ տնտեսական ակտիվության հանգում էր արձանագրվել, և շատ լուրջ ահազանգեր էին հնչում, որ այն տնտեսական իրավիճակը վատանում է, և այլն, և այլն։ Եվ այն ժամանակ ես որպես վարչապետի թեկնածու հանդես գալով ասացի, որ ուսումնասիրելով այդ երևույթը գտնում եմ, որ երկրի տնտեսությունում տեղի են ունենում առողջացման գործընթացներ, որովհետև մեր տնտեսությունը հիմնված է երեք սյուների վրա, դրանցից մեկը հանքարդյունաբերությունն է, որի ամենախոշոր օղակներից մեկը թեղուտը այս տարվա փետրվարից չի աշխատում, և մենք հիմա ջանքեր ենք գործադրում թեղուտի վերագործարկում իրականացնելու համար, բայց ամեն դեպքում մինչև այս պահը չի աշխատում։ Մյուսը այսպես ասած խաղադրույքների ինդուստրիան է, և երրորդը գյուղատնտեսությունը, որը մեր երկրում ցավոք դեռևս արդյունավետության բարձր մակարդակի չի հասել։ Եվ հիմա մեր երկրում այդ պրոցեսը հանքարդյունաբերության հետ կապված և խաղադրույքների հետ կապված և գյուղատնտեսության հետ կապված անկումը շարունակվել է, չնայած սրան մենք նախորդ ամսվա անկման փոխարեն հոկտեմբերին ունեցել ենք 3% տնտեսական ակտիվության ցուցանիշի աճ։ Եվ շատ կարևոր է այս աճի կառուցվածքի մասին խոսել, այսինքն անկումը ոչ միայն չի շարունակվել, այլև կանգնել է, չնայած հանքարդյունաբերությունը շարունակել է 15% անկումը, որը ես հույս ունեմ առաջիկայում թեղուտի վերաբացմամբ և նաև այդ թիվը կվերականգնի, այսինքն թե բարդ բան չկա, հանքը քանդում ենք, թիվը աճում է, չենք քանդում, թիվը չի աճում։ Բայց ես ուզում եմ շատ պոզիտիվ միտման մասին խոսել, որ մենք 3% տնտեսական ակտիվության ցուցանիշի աճ ենք ունեցել, և դա տեղի է ունեցել արդյունաբերության աշխին, և դա տեղի է ունեցել միջին և փոքր ձեռնարկությունների ակտիվության հաշվին։ Եվ այս ֆոնին մենք նախորդ տարվա անկումից հետո, տարվա կներեք, ես խոսում եմ սեպտեմբեր-հոկտեմբերի մասին, նախորդ ամսվա անկումից հետո ունենք 12% արտահանման աճ։ Եվ երբ որ մեր սա ինչի է, սրանք փոքր թվեր են, չնայած փոքր չէ, 12% աճն էլ փոքր չի, բայց սա ցույց է տալիս, որ տնտեսության իրավիճակի վերաբերյալ մեր մեկնաբանությունը արդարացված է, և այո, մեր երկրում տեղի է ունենում տնտեսության տրանսֆորմացիայի գործընթաց, այսինքն մենք ոչ արդյունավետ տնտեսությունից անցում ենք կատարում դեպի արդյունավետ տնտեսություն։ Գյուղատնտեսության ոլորտում, իհարկե, անկումը գյուղատնտեսության ոլորտի շատ ցավալի է, բայց մենք գիտենք նաև դրա պատճառները, մենք գիտենք ցավոք սրտի մեր գյուղատնտեսության կառուցվածքը այնպիսին է, որ մի կարկուտը կամ ենթադրենք միջատները առանց մեզ նախապես տեղակ պահելու, երբ որ Հայաստանի Հանրապետության տարածք է մտնում, դա կարող է մեր տնտեսության ցուցանիշների վրա ազդել, սա ընդհանրապես խոսում է մեր տնտեսության անդրջության մասին։ Եվ գյուղատնտեսությունում մենք պետք է շատ լուրջ փոփոխություններ իրականացնենք, որպեսզի այսպիսի երևույթներից գյուղատնտեսությունը այդպիսի մեծ վնասներ չկրի։ Ինչ ենք մենք անում այս ուղղությամբ։ Առաջինը, նախ հակակարկտային համակարգի թնջուկը։ Տեսեք, ժամանակին մենք միջոցներ ծախսեցինք գազագեներատորային հակակարկտային կայաններ ձևավորելու, ստեղծելու համար, և հետո չնայած դրան կարկուտը շարունակում էր նույն տրամաբանությամբ գալ, և երբ որ ես վարչապետ ընտրվեցի, շատ չանցած խորհրդակցություն հրավիրեցի հակակարկտային պաշտպանության թեմայով, և եզրակացությունն այն էր, որ մենք, այո, չնայած այդքան շատ մեծ միջոցներ ծախսել ենք
գազագեներատորային, հակակարկտային կայանների համար, բայց հիմա պարզվում է, որ դրանք անարդյունավետ են, և մենք պետք է ևս 11 միլիոն դոլար ծախսենք, որպեսզի բերենք նոր համակարգեր հրթիռային մեջ։ Եվ բոլորիս կանխավարկածը այդպիսին էր, և իմ կանխավարկածն էլ, քանի որ մենք խորհրդակցությունը հրավիրել ենք, այդպիսին էր մինչև այն պահը, երբ ես մի առիթով կենտրոնական բանկի կազմակերպած միջոցառման շրջանակներում այցելեցի Արմաս ընկերություն, որը գտնվում է Արագածոգի մարզում, Նոր Եդեսայի տարածքում։ Եվ ես այդ ընկերության այգիների տարածքում կարծեմ 100 հեկտար այգի ունեն, էական չի չափը։ Եվ տեսա այդ գազագեներատորային կայաններից տեղադրած։ Եվ ես հետաքրքրվեցի, ասես, ես անիմաստ կառույցներ ինչի եք դրել այստեղ։ Եվ սեփականատերը ասեց, որ այն պահից, երբ ես այս կայանը տեղադրել եմ, այդ պահից սկսած իմ այգու վրա մի հատիկ կարկոտ չի կա։ Եվ հավաստիացրեց, որ դրանք չափազանց արդյունավետ կայաններ են։ Սա զարմանալի տեղեկատվություն էր, հետո սկսեցի ավելի մանրամասն հետաքրքրվել, թե ինչ պատմություն է։ Հետո պարզվեց, միտեղ գազը նորմալ չեն լցնում, միտեղ չեն լցնում այն գազը, որը տեխնիկական առաջադրանքներով արդյունավետ է այդ կայանի համար, միտեղ ինչ-որ մաս գողացել են, տարել են, երրորդ տեղը քնել են, չորրորդ տեղը բաց են թողել, հինգերորդ տեղը լավ չեն աշխատել, և ինչպես ընդունված են, մեղք գցել են այդ խեղճուկրակ կայանների վրա։ Հիմա ես արտակարգ իրավիճակների նախարարին հանձնարարել եմ, որպեսզի հանձնաժողով գնա, այսօր էլ առիթ կար ընկերության ներկայացուցիչը ներկա էր, Բաղրամյան 26-ում հանդիպում ենք գործարարների հետ, և որ հանձնաժողով ձևավորվի և ուսումնասիրեն Արմասի փորձը, բոլոր մանրամասն, այսինքն ցիկլը ամբողջությամբ պարզեն, ինչ գազ են լցնում, ինչ պարբերականությամբ, ոնց են օգտագործում, ոնց են որոշումը ով ակայացնում և ինչպես որ դա օգտագործում։ Եվ ես համոզված եմ, որ այդ կայանները համենայն դեպս այս պահին ունեցած ինֆորմացիան, հաջորդ պահին կարող է ուրիշ բան պարզվի, բայց այս պահին ունեցած ինֆորմացիան ես թույլ եմ տալիս ասել, որ այդ կայանները արդյունավետ կարող են աշխատել, եթե դրանք պատշաճ ձևով կառավարվում են, և մանավանդ, եթե չեմ սխալվում, այդ կայանները տեղական արտադրության են, և նշանակում է, եթե մենք շարունակենք զարգացնել այդ ուղղությունը, մենք նաև ինչ-որ առումով կխթանենք տեղական արտադրությունը, և ի վերջո նաև հակակարգտային պաշտպանության հուսալի համակարգ կունենանք։ Yeah.